Դուք դիտում եք հեռանկարը։ Ամենայն հավանականությամբ Գյումրիում քաղաքապետ կընտրվի ընդդիմադիր թեկնածուն։ Խոսքը կոմունիստական կուսակցության ցուցակը գլխավորող Վարդան Ղուկասյանի մասին է։ Ինչու իշխանությանը չհաջողվեց մեծությամբ երկրորդ քաղաքում ունենալ քաղաքապետ, ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ այս ամենը ընդհանուր քաղաքական գործընթացների վրա։ Այս եւ այլ հարցերի շուրջ զրուցելու ենք Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ Պարոն Սարգսյան, նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Սկսենք ներքաղաքական գործընթացներից։ Նախ ինչպես կգնահատեք Գյումրիում տեղի ունեցած ընտրությունները եւ ըստ ձեզ, ինչու ձեր թեկնածուն չկարողացավ հաղթահարել անցողիկ շեմը։ Տեղական ինքնակառավարման ընտրություններ էին իրենց բնորոշ բովանդակությամբ, անհատների գունագեղությամբ։ Կուզենամ, որ գյումրեցին չփոշմանի իր ընտրության համար, ոչինչ ավելին։ Ինչու չանցավ ընտրությունները նման հատկանիշ ունեն, ոմանք անցնում են, ոմանք չեն անցնում, մեծ դժբախտություն չի։ Մենք օրինակ Երևան քաղաքում 11% քվե ենք հավաքել։ Ասենք Լոռիում 51%, Մեղրիում 49% ու ինչ։ Սրանից հետևություններ անել, որ ինչ որ մեկը ձախողեց, ինչ որ մեկը հաջողեց, ես բացարձակ այդ համատեքստում չեմ, որովհետև համարում եմ, որ Լոռիում, երբ որ մենք 51% ենք հավաքել, այդտեղ հիմնական ազդեցությունն ունեցել է անձը, ում մարդիկ ընտրել են, ասենք մասնավոր դեպքում Սուրեն Թումանյանը, կամ Մեղրիում միանշանակ Բագրատ Զաքարյանի անձի խնդիրներ, եւ եթե Բագրատ Զաքարյանը մեկ այլ կուսակցությունով էլ առաջադրվեր, այլ գաղափարախոսությամբ, միևնույն է նույն քվեն հավաքելու էր։ Ուզում եմ ասեմ, որ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները համապետականի համատեքստում նայելու չէ, չնայած համապետականում էլ շատ էական է, թե կոնկրետ քաղաքական թիմերը ինչ անձնավորություններով են հանդես գալիս։ Օրինակ Երևան քաղաքում մեր թեկնածուն Արտակ Զեյնալյանը շատ ընկալվող էր եւ նաեւ իրենով է, որ 11% քվե հավաքեցինք։ Համապետականում իմ անձով ինչքան քվե կհավաքենք, դժվարանում եմ ասել, բայց դա չի նշանակում, որ եթե Գյումրիում 4% ենք հավաքել, այդ վատ է, կամ շատ վատ է, կամ որ չենք հավաքել, կամ դրանից բխում է, որ 2026 թվականին ընտրությունները հենց այդ բովանդակությամբ էլ կլինեն։ Ես բացարձակ այդ կարծիքին չեմ։ Գյումրեցին է ընտրություն արել, թող գյումրեցին իր սպասելիքները, այն ինչ որ ունի, այդ սպասելիքները ամբողջությամբ իրականացված տեսնի, անկախ նրանից, թե մենք անցել ենք, թե չենք անցել։ Պարոն Սարգսյան, այսինքն դուք այն կարծիքին եք, որ ըստ էության այս թիմ ընտրությունները դժվար թե իրենց ազդեցությունն ունենան 2026 թվականի խորհրդարանական համապետական ընտրությունների վրա։ Որոշակի ազդեցություն իհարկե ունենում են, որովհետև այն տեղերում, որտեղ տեղական ինքնակառավարման մարմիններում անցնում են մոտավորապես այն կուսակցությունների կամ այն թիմերի առաջին դեպքերը, իրենք իրենց շրջապատում ունենում են որոշակի ադմինիստրատիվ ռեսուրս քաղաքապետարանում, քաղաքապետարանից դուրս համայնքներում, եւ այդ առումով կոնկրետ որ կուսակցությանն են իրենք քվե տալիս, այդ քվեների առումով որոշակի առավելություն են ունենում, այսինքն այդքան թվով մարդիկ քվեարկում են կոնկրետ այդ կուսակցության առումով։ 2026 թվականին կոմունիստական կուսակցությունը կմասնակցի ընտրություններին, չգիտեմ ում անձով կմասնակցի, դա էլ չգիտեմ։ Ընդհանրապես մեր քաղաքական համակարգը կայացման ու առողջանալու լուրջ խնդիր ունի, որովհետև կան քնած կուսակցություններ, որոնք տզրուկ են, որոնք ընտրությունից ընտրություն արթնանում են ու իրենց կուսակցության անունը հանում են աճուրդի։ Համապատասխան անհատների համար, ասենք Վարդան Ղուկասյանի համար, Մարտունի համար եւ այլ այսպես, եւ այս կուսակցությունները ինչ որ որոշակի դաշինքներ ձևավորելով, որոշակի անուններ այդ դաշինքների վրա դնելով, մինչեւ այդ որևէ տեսակետ ասած չլինելով ոչ ռուս-ուկրաինական պատերազմի, ոչ Լեռնային Ղարաբաղի խնդրի հետ կապված, ոչ դրա լուծումների հետ կապված, մտնում են քաղաքական դաշտ իրենց անձով, մոտիկ, ընկեր, բարեկամ, ազգ, ինձ ինչ օգուտ կլինի կոնկրետ մարդու ընտրությունից, այս տրամաբանությամբ մեր ժողովուրդը գնում ընտրում է։ Եվ այդ տրամաբանությամբ պիտի քաղաքական դաշտի կայացման համար իրական քայլեր արվի, փոփոխություններ արվի։ Ես բազմաթիվ անգամներ ասել եմ, որ խորհրդարանական համակարգի պարագայում որևէ մեկը 50+1 չի հավաքելու։ Եվ 50+1 հավաքելու տարբերակը վատ էլ է, որովհետև այսօրվա ազգային ժողովում, երբ քաղաքացիական պայմանագիրը 50+1 ունի, ինքը ունի նաև իր ներքին պրոբլեմը։ Եվ այսօրվա ազգային ժողովի վատ աշխատելու նաև պարամետրերից կամ հիմնական պատճառներից մեկն էլ է դա։ Հետևաբար պիտի ձևավորվեն կոալիցիաներ։ Եւ կոալիցիաների միջոցով է, որ իշխանությունը պիտի վերցնեն։ Եվրոպական երկրներում որևէ կուսակցություն 35%-ից ավելին չի հավաքում։ Չկա նման բան 50+1։ Մեր ժողովուրդը չի ուզում։ Ուզում է, որ որևէ մեկը 50+1 հավաքի ու նա հաղթողը դառնա։ Հետևաբար այս սահմանադրությունը պիտի փոխվի եւ մենք կողմնակից ենք, որ ամբողջական նախագահական կառավարման մոդելի անցնենք, որտեղ նախագահին էլ է ընտրում ժողովուրդը եւ ազգային ժողովն էլ է ընտրում ժողովուրդը եւ այս երկու ընտրված մարմինները նույնչափ հանրային աջակցություն ունենալով կարողանում են միմյանց վերահսկել։ Ու այս պարագայում այդ խնդիրները չեն առաջանում, ինչը մոտավորապես առաջացավ Իսրայելում նախորդ տարի 4 անգամ ընտրություններ տեղի ունեցավ Իսրայելում։ Արդյոք Հայաստանը ունի նման հնարավորություն խորհրդարանական այս համակարգով մի տարվա մեջ 4 ընտրություններ անելու, այն էլ շրջապատում այսքան թշնամիներ ունենալու։ Դրա համար մենք սրան դեմ ենք, դրա համար մենք առաջարկում ենք օրինակ ընտրական օրենսգրքում փոփոխություններ անել եւ արգելել նախընտրական դաշինքները։ Կուսակցությունները թող մասնակցեն ընտրություններին առանց դաշինքների, կանցնեն ազգային ժողով կամ կանցնեն քաղաքապետարան, թաղապետարան որպես ավագանի, ներսում արդեն թող կոալիցիա կազմեն։ Բայց դուք դաշինքով մասնակցեցիք, չէ՞, Գյումրիում։ Այո, դաշինքով մասնակցեցինք Գյումրիում եւ այդ այնպես չի, որ դաշինքով մասնակցությունը, տեսեք, մենք Երևանում առանց դաշինքի ենք մասնակցել եւ արդյունք ենք գրանցել։ Կան բաներ, որում Ռոբերտ Քոչարյանն օրինակ ճիշտ էր ասում, որ 5 գումարած 2, 5-ը միշտ չի անում 10, երբեմն այդ 7 է անում։ Այսինքն մեր ժողովուրդը նաև պիտի հասկանա, որ դաշինքը չի, որ արդյունքն է ապահովում։ Միավորված լինելը չի, այդ պատրվակ է, որ ասում է, այ միացեք, կգամ ձայն կտամ։ Այս բացարձակ պատրվակ է։ Ժողովուրդը հիմնականում ձայնը տալիս է անհատին, ում հավատում է, քաղաքական կուսակցությունը, ում գաղափարախոսությանը նայում է ընդամենը բևեռների առումով, դու արևմուտք ես թե Ռուսաստան, եւ որոշակի առումով նաև թիմերում եղած մարդկանց ազդեցության, ասենք նրանց քաղաքական ակտիվության առումով։ Պարոն Սարգսյան, իսկ արդեն որոշակիություն կա ձեր կուսակցության ներսում 26 թվականին ընտրություններին դարձյալ դաշինք, ձեր խոսքից ենթադրվում է, որ կարծես թե միայնակ եք ցանկանում մասնակցել ընտրություններին, եթե ըստ էության առաջարկում եք, որ ընտրական օրենսգրքում նորմ սահմանի, որ որևէ դաշինք չլինի, հա, մասնակցություն։ Դուք կա արդեն որոշակի առանց դաշինք, հետո կոալիցիա։ Գիտեք ինչ, ես դա առաջարկում եմ դեռ 2021 թվականից։ Եթե մենք ուզում ենք քաղաքական դաշտը խոշորանա, այսքան կուսակցություններ չլինեն, ապա պարտավոր ենք այդ քայլն անելու։ Վստահաբար ասում եմ ձեզ, որ 60,000 ստորագրություններ հավաքելու ժամանակ, երբ որ մենք էլի մարզերում էինք, նույն Գյումրիում ամեն երկրորդ հարցը հետևյալն էր, այսքան կուսակցություն մեր ինչին է պետք։ Այսինքն ժողովուրդը բացի անվտանգության հարցերից քաղաքական լիդերներին միշտ ասում է, այսքան կուսակցություն ինչի է պետք։ Որպեսզի այդքան կուսակցություններ չլինեն, դրա լուծման տարբերակը հետևյալն է՝ նախընտրել, արգելել նախընտրական դաշինքները։ Այդ դեպքում կուսակցությունների են 80-90%-ը, որ ամեն անգամ կառաջադրվի ու չի անցնի, այդ կուսակցությունը պահելը կդառնա անիմաստ։ Հետևաբար կամ ինքը կմիանա նույն գաղափարախոսությունը կրվող մեկ այլ կուսակցության, կամ կլուծարվի ու իրականում դաշտում կմնան 4-5, լավ, մաքսիմում 10 կուսակցություններ, ավել չի լինի։ Կուսակցությունների դերը բարձրացնելու մեխանիզմներից, գործիքներից մեկը սա է։ Ինչ վերաբերում է 2026-ի մասնակցության, իհարկե ես չեմ կարող ասել։ Մենք դաշինքով կմասնակցենք, թե առանց դաշինքի կմասնակցենք, մասնակցելուց հետո կոալիցիա ում հետ կկազմենք։ Ընդհանրապես ես նայում եմ այս համատեքստում, որ կոալիցիաները պիտի ձևավորվեն զուտ գաղափարական հենքի վրա։ Այսինքն դու կիսում ես այդ գաղափարախոսությունը, թե չես կիսում։ Հակառակ դեպքում, եթե դու այդ գաղափարախոսությունը չես կիսում ու կոմունիստի հետ կոալիցիա ես կազմում, դու այդ անում ես պաշտոնի համար։ Այսինքն քո պայքարը պաշտոնի համար է։ Երևան քաղաքում մենք կոալիցիա կազմեցինք քաղաքացիական պայմանագրի հետ, որովհետև անտրամաբանական կլիներ, որ մենք կոալիցիա կազմենք նախկին իշխանությունների հետ, որոնք երկրի զարգացումը ու անվտանգությունը տեսնում են Ռուսաստանի հետ, ու այս իրավիճակում ուզում էին Երևանում իշխանություն վերցնել, որից հետո Հայաստանի Հանրապետությունում փողոցային գործընթացներով իշխանություն վերցնել, ինչը մենք մշտապես համարել ենք շատ-շատ վտանգավոր, որովհետև Հայաստանի ներքաղաքական ներքին ցնցումներից օգտվելու է թշնամին՝ Ադրբեջանը, Ռուսաստանը, Թուրքիան։ Միանշանակ օգտվելու է։ Այնպես ինչպես 92-94-ին մենք օգտվեցինք Ադրբեջանում փոփոխություններից։ Իլհամ Ալիևին պատրվակ է պետք սահմաններում կրակելու համար։ Ինքն ասելու է՝ դուք Հայաստանի ներսում, Երևանի կենտրոնում չեք վերահսկում իրավիճակը, դուք ինչպես կարող եք Տեղ գյուղում կամ Խոզնավորում իրավիճակ վերահսկել։ Այնտեղ մեկը կրակել է, մենք էլ հակադարձն ենք արել ու գնացել ու գնացել է, արդեն կանգնելու չի։ Հետևաբար այս պատրվակը չպիտի թույլ տար։ Հետևաբար այս համատեքստում կոալիցիաներ կազմելու առումով կամ անընդհատ ընտրություն է լինելու, ասենք 2026-ին լինում են ընտրություններ։ Ընտրություններում մենք անցնում ենք ու որևէ մեկը 50+1 չի հավաքել, ինչ պիտի անենք։ Պիտի կոալիցիա կազմենք, չէ՞, բնականաբար նախկինների հետ չենք կազմելու, չէ՞։ Հետևաբար ասում են, այ դուք որ կոալիցիա եք կազմում ԿՊ-ի հետ, ուրեմն իրենց կցորդն եք։ Ինչի ԿՊ-ն մեր կցորդը չի, մենք իրենց կցորդն ենք։ Մենք հավասար չափով իշխանություն ենք կիսում Երևան քաղաքում, եւ ինչքան Տիգրան Ավինյանն է պատասխանատու, այնքան էլ Արտակ Զեյնալյանն է պատասխանատու կամ ես այդ արածների լավի ու վատի համար։ Ասեմ, որ այդքան էլ գոհ չեմ Երևանի մեր կառավարումից, բայց այս երկու ուժերով կառավարումը որոշակի տեղաշարժ է տալիս, քան այդ լիներ միայնակ ու մենակ ԿՊ-ով։ Հավատացնում եմ ձեզ, այդ միանշանակ այդպես է, որովհետև բերված օրենքները իրենք ստիպված մեր հետ քննարկում են, իսկ մենք մտածում ենք 26-ի համար ու շատ բաների փորձում ենք արգելքներ դնել։ Նույնն էլ իրենք։ Այսինքն կոալիցիոն կառավարումը ունի իր առավելությունները ու ես չեմ կարող ասել, թե 2026-ի ընտրություններին մենք դաշինքով կմասնակցենք թե միայնակ, դաշինքով կամ միայնակ մասնակցելու դեպքում անցնելուց հետո ԿՊ-ի հետ կոալիցիա կկազմենք, թե չենք կազմի։ Միանշանակ կոալիցիա պիտի կազմենք, որ ընտրություններ, նոր ընտրություններ չլինեն։ Կամ ենթադրենք չկազմեինք ու Երևանում նոր ընտրություններ լինեին, ինչ արդյունքները փոխվելու էին, նորից նույն թվերն էր լինելու։ Ու ինչ, նորից նոր ընտրություն էինք անելու։ Սրան վերջ ունի, թե չունի։ Մեր ժողովուրդը քաղաքական այս գիտակցությունը, այ որ քեզ քվե եմ տալիս, իսկ դու տալիս ես ԿՊ-ին։ Ոչ մեկին քվե չի տալիս։ Քո ունեցած քվեով իշխանություն ես ձևավորում, կամ էս թևի հետ, կամ այն թևի հետ։ Բնականաբար Հանրապետություն կուսակցությունը չի կարող իշխանություն կազմել Ռոբերտ Քոչարյանի Հայաստան կամ Սերժ Սարգսյանի Հանրապետական կուսակցությունների հետ, որովհետև ժամանակին պայքարել է այդ ուղղությունների համար, պլյուս գաղափարական ահռելի տարբերություն ունի, որովհետև ընտրությունը ռուսամետների թե բալանսավորողների մեջ առավելությունը պիտի տաս բալանսավորողներին։ Պարոն Սարգսյան, ամփոփելով ներքաղաքական թեման, այնուհետև կանցնենք մի քանի հարց արտաքին քաղաքականությունից։ Իսկ դուք ունեք վերլուծություն, թե իշխանությանը ինչու չհաջողվեց մեծությամբ երկրորդ քաղաքում 50+1 հավաքել։ Այո, առաջատարն էին ձայներով, բայց չկարողացան ըստ էության կառավարման ղեկը վերցնել իրենց ձեռքը։ Օրինակ, ընդդիմությունն արդեն ասում է, այ Գյումրիից մենք սկսեցինք իշխանության հեռացումը։ Գիտեք, իշխանությունն էլ ընտրության եկավ ասելով, որ մենք Երևանում մաքրել ենք նախկիններին, գալիս ենք Գյումրի, որ Գյումրիում էլ փողոց դուրս եկած, նկուղներից դուրս եկած այդ Նիկոլ Փաշինյան, ինչպես ասաց, իրենց մաքրենք, ուռադ անենք։ Մենք էլ ասացինք, որ սիրելի գյումրեցիներ ջան, այս ընտրությունները ինչ որ մեկին ռադ անելու մասին չէ, այս ընտրությունները քաղաքապետի մասին է, քաղաքապետ ընտրելու մասին է, եւ մենք առաջարկում ենք ամենափորձառու մարդուն, ով տիրապետում է քաղաքի խնդիրներին, ով գիտի տեղական ինքնակառավարման օրենքը ամենից լավ ու ով ամենապիտանին կարող է լինել մեր կարծիքով ձեզ համար։ Գյումրեցին գտավ, որ իրենց համար ավելի պիտանին Վարդան Ղուկասյանն է, քան քաղաքացիական պայմանագրի առաջարկած թեկնածուն։ Ինչի այդպես գտավ։ Չգիտեմ, այստեղ բազմաթիվ հանգամանքներ կան։ Նախ քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջարկած թեկնածուի բազմաթիվ կուսակցություններ փոխելու հանգամանքից, այսինքն հուսալի չի մարդը։ Գաղափարի մարդ չի, ինքը ուղղակի պաշտոնի մարդ է, կուսակցությունները փոխել է պաշտոնի հասնելու համար, ու եթե ԿՊ-ն էլ չլինի, ուրիշ լինի, էլի կփոխի, որ այդ պաշտոնի լինի։ Այս ցուցանիշ է, որը մարդուն բնութագրում է, վերջացրած նրանով, որ այն քաղաքական ուժերը, ովքեր մասնակցում էին Գյումրիում եւ հայհոյում էին իշխանություններին, իշխանություններն անվանում էր, որ դրանք նախկիններ են, դրանք թալանչի են, դրանց վրա քրեական գործեր կան, բայց որևէ կերպ չէր կարողանում, ասենք, բռնելով, բաց թողելով եւ այլը հիմնավորել այդ մարդկանց մեղավորությունը։ Եւ այդ մարդիկ դատարաններում կարողանում էին անմեղության կանխավարկարից ելնելով, իրենց փաստաբաններով իրենց արդարությունը հիմնավորել։ Այսինքն հաղթում էր տվյալ ընդդիմությունը դատարաններում, իշխանությունը պարտվում էր։ Ժողովրդի մի ստվար զանգված գնում է հաղթողի հետևից։ Ինքը չի նայում գաղափարը, ինքը նայում է դու հաղթող ես, թե չէ, որտեվ ցանկացած մարդ ուզում է հաղթողի կողմից լինել։ Որևէ մեկը չի ուզում պարտվողի կողմից լինել։ Այդ ընդհանրացնել, բերել 2026-ին, ես այդպես չէի անի, որովհետև քաղաքացիական պայմանագիրը նախկինում էր պատվել Գյումրիում, իշխանությունը Բալասանյաններն էին։ Մենք ընդհանրապես Գյումրի ընտրություններին չէինք մասնակցել, որովհետև համարել էինք, որ այ այդ մթնոլորտում Գյումրիում մասնակցելը անիմաստ է։ Հիմա ոչ միայն մասնակցել ենք, 2400 եւ ավել ձայն ենք հավաքել։ Ես չեմ համարում վատ ցուցանիշ։ Նախկին բոլոր ընտրություններում Հանրապետություն կուսակցությունը մշտապես 1200 քվե է ունեցել Գյումրիում։ Այսօր 2400-ն ունի։ Այս այնպես չի, որ միանշանակ վատ է եղել։ Ստեղ որոշակի ստուգարք որով Հայաստանի քաղաքական դաշտը անցավ Գյումրիով, եւ կարծում եմ, այս շատ լավ դաս էր 2026-ին ճիշտ պայմանավորվելու համար։ Ճիշտ հետևություններ է անել պետք եւ ճիշտ դասեր է քաղել պետք, թե իշխանությանը եւ թե մեզ։ Պարոն Սարգսյան, վերջին շրջանում սոցիալական էջերում տարածվում են խնածախում, մասնավորապես ադրբեջանական կրակոցների մասին լուրեր։ Պաշտպանության նախարարությունը մի դեպքի մասին հաստատեց, այդ կրակոցից բնակելի տուն էր վնասվել։ Այսօր եւս հայտարարություն ըստ էության տարածվեց, որ անկանոն կրակոցներ լինում են, թիրախային չեն լինում, իսկ եթե թիրախային լինում է, պաշտպանության նախարարությունը այդ մասին հայտարարում է։ Ինչպես կմեկնաբանեք այդ ամենը։ Ես ընդհանրապես խոսում ենք, ներողություն, խաղաղության մասին, բայց Ադրբեջանը կրակում է։ Գիտեք, ես ընդհանրապես կողմնակից եմ պաշտպանության նախարարության մոտեցումները պրոպագանդելուն, որովհետև համոզված եմ, որ հիբրիդային պատերազմ է կիրառվում Հայաստանի դեմ։ Ու այս պարագայում այդ հիբրիդային պատերազմի կողմնակից երկրները, մասնավորապես Ռուսաստանը, Ադրբեջանը եւ Թուրքիան, շահագրգռված են եւ բոլորն էլ ունեն որոշակի շահաբաժին այդ հիբրիդային պատերազմում Հայաստանին ճնշելու առումով։ Ռուսաստանը միշտ գործել է հետեւյալ սկզբունքներով։ Ինքը ներսում 5-րդ շարասյունով սկսում է որոշակի գործընթացներ եւ սահմաններին որոշակի բզբզոցներ անելով օգնում է ներսի 5-րդ շարասյունին եւ հասնում է երկրի ներսում իշխանության թուլացման կամ իշխանափոխության։ Վրաստանում օգտագործեց Աբխազիան, Օսեթիան։ Ուկրաինայում օգտագործեց Դոնբասն ու Լուգանսկը։ Հայաստանում օգտագործում էր Արցախի պարամետրը, հիմի սահմանայինը։ Իլհամ Ալիևը չի ուզում ստորագրել խաղաղության փաստաթուղթ։ Ինքը փորձում է ձգձգել։ Ինքը ցանկություն չունի այդ անելու, որտեղ չի ուզում ուժային գործիքը, ռազմական ուժի գործիքը, որով կարողանում է ազդել Հայաստանի վրա, մի կողմ դնել, որտեղ ստորագրելուց հետո ստիպված է լինելու այդ մի կողմ դնել, իսկ այդ դեպքում տնտեսական առումներով Հայաստանը բավականին լուրջ գործընթացներ է սկսել ու կարող է արդեն հակազդել Ադրբեջանին։ Ու Ադրբեջանը նաև դրանից է վախենում։ Ու քանի որ չի ուզում ստորագրել այդ փաստաթուղթը, իրեն պատրվակ է պետք, որպեսզի չստորագրի, որպեսզի այդ ձգձգի, որպեսզի իր վրա այսօր արվող այն ճնշումները, որ համաձայնել ես դե ստորագրի, մոռացության տա։ Դրա համար ինքը հորինում է այս տարբերակը սահմաններին կրակելու։ Հայաստանի ներսում էլ սկսվել է որոշակի գործընթաց Լեռնային Ղարաբաղի բնակչության կողմից սոցիալական խնդիրների եւ իրենց հարցերի առումով։ Ասեմ հետեւյալը, որ ես այն կարծիքին էի ու այն կարծիքին եմ, որ Լեռնային Ղարաբաղի մեր քույրերի ու եղբայրների տրվող նպաստը պիտի 6 ամիս էլ երկարաձգվեր։ Զուտ հիմա հումանիտար նկատառումներից ելնելով, մեր հայկական մենթալիտետը հաշվի առնելով, մենք ամեն ինչ թողում ենք վերջին օրվան։ Մարդիկ են տուն են կորցրել, օջախ, հայրենիք, գերեզմաններ, 6 ամիս այդ մարդկան նորից լրացուցիչ ժամանակ տալը, կարծում եմ, շատ ճիշտ կլիներ։ Դա նաև կխաթարեր դրսից, ի նկատի ունեմ Ռուսաստանից եւ Ադրբեջանից, եւ ներսի 5-րդ շարասյան կողմից մտածված խաղը։ Ես համարում եմ, որ այս մարդկանց իրական ընդվզումը փորձում են օգտագործել դրսից։ Ես իհարկե կողմ եմ, որ Արցախի ժողովուրդը իր իրավունքների համար պայքարի։ Ես ուղղակի չեմ ուզում, որ Արցախի ժողովրդի պայքարը օգտագործվի Հայաստանի Հանրապետության դեմ։ Իսկ որ դա կփորձեն անել Ադրբեջանն ու Ռուսաստանը, այստեղ երկրորդ կարծիք ես չունեմ։ Ադրբեջանին դա պետք է սահմաններում ինչ-որ բան անել, որ այստեղ հանրահավաքը մեծանա, ու ինքը արդեն այդ սահմանների արածը կարողանա Հայաստանի վրա դնել, ասել անվերահսկելի է երկրի ներսում, ով ինչ ուզում անում է, Հայաստանի իշխանությունները լեգիտիմություն չունեն, Ռուսաստանին էլ ձեռնտու է, որ Հայաստանի իշխանությունները թուլանան ու գնան իրենց հարթակներում համաձայնություններ գալու, ՀԱՊԿ-ում իրենց գործունեությունը թարմացնեն ու սկսեն մասնակից դառնալ Այսինքն, որ Ռուսաստանը օգտագործելու է այս միջոցները, սրանում ես կասկած չունեմ։ Մենք պիտի խելացի լինենք ու նման քայլերը հաշվարկելով նման գործողություններ չծավալենք։ Իսկ իշխանությունն էլ իր հերթին պիտի խելացի լինի, հաշվարկի, որ կարող է նման գործողություններ լինել եւ ոչ միայն հումանիտար, նաեւ այդ նպատակով եւս 6 ամիս երկարաձգեր։ Ու այդ դեպքում արդեն այս բողոքի ալիքները չէին լինի։ Ալիևն էլ չէր կրակի, Ռուսաստանն էլ այդ հույսը կկորցներ։ Չարեց իշխանությունը, այդ իր խնդիրն է։ Հետևաբար վստահ է իր վրա։ Ես կուզենայի, որ ինքը նաև Ադրբեջանի նորանոր արվող առաջարկությունների առումով էլ վստահ լիներ եւ անընդհատ չփորձեր այդ առաջարկությունները բերել հայկական ներքին օրակարգ ու բացատրել, որ դա մեզ ձեռնատու է։ Բոլորն էլ հասկանում են, որ այդ մեզ ձեռնատու չի, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները անում են ամեն ինչ, որ նոր պատերազմ չլինի, սրանում ես կասկած չունեմ։ Ինչու՞։ Որովհետև մեզ ժամանակ է պետք, մեզ ուժեղանալ է պետք եւ այդ ուժեղանալու համար մեզ մեր շահերի հետ համընկնող գործընկերներ են պետք։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ինչ որ քայլեր այդ ուղղությամբ անում են, լավ են անում, թե վատ են անում, չգիտեմ, բայց անում են այդ քայլերը։ Ու այն մարդիկ, ում երեխեքը այսօր սահմանին են, այն մարդիկ, ովքեր սահմանային գիծ են պահում, այդ մարդկանց ձեռնատու է այս իշխանությունների այ այդ քայլերը, որ թեկուզ զիջումների գնով, բայց նոր պատերազմ չլինի, որովհետև նոր պատերազմի ինքն Հայաստանը դեռևս պատրաստ չի։ Հետևաբար այս առումով Հայաստանի իշխանությունները իրենց վարկանիշը եւ 2026 թվականին իրենց ազդեցությունը պահելու են, կասկած չունեմ։ Ուղղակի խնդիրը նրանում է, թե 2026-ին մենք ինչպես կհասնենք, կհասնենք այսքանով, կհասնենք ավելի ուժեղացած, թե կհասնենք ավելի թուլացած։ Այ մենք մշտապես առաջարկություններ ենք անում, որ հասնենք ավելի ուժեղացած։ Իսկ դրա համար Հայաստանին ճիշտ ռազմավարական գործընկերներ են պետք, տնտեսությունը զարգացնել է պետք, ժողովրդի ձայնը լսել է պետք, ժողովրդին ոչ ասելը կրճատել է պետք, ընդառաջ քայլեր է անել պետք։ Շնորհակալություն։ Հեռանկարում Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն էր։